Դուք դիտում եք հայկական աշխարհի հերթական թողարկումը, քննարկման թեման այսօր աղթամարն է, Սուրբ Խաչ եկեղեցում սպասվող պատարակը։ Քննարկմանը մասնակցում են Լոս Անջելեսը, Մոսկվան, Երևանյան տաղավարում իմ հյուրերն են Մկրտիչ Մինասյանը և Տեր Պարթև Աբեղաբար Սեղյանը, բայց մենք այս պահին կտեղափոխվենք Մոսկվա, որտեղ Վահե Ավանեսյանը կներկայացնի հյուրերին, և Վահե կխնդրեի, ինչ տրամադրություններ են Մոսկովյան համայնքում այս խնդրո առնչությամբ, այս սկզբունքով առաջնորդենք։ Այո, նվեր, ես մի անգամ աջույքով ներկայացնեմ մեր հյուրերին և ասեմ, որ հյուրերը ընտրելիս մենք այնպես ենք առաջնորդել, որ ներկայացնենք և երիտասարդ սերունդի կարծիքը և ընդհանրապես Մոսկվայի հայության կարծիքը և ներկայացնեմ մեր հյուրերին միջազգային հարաբերությունների Մոսկվայի պետական համալսարանի հայ ուսանողական ընկերակության նախագահ Հենրի Սարդարյանը և Ռուսաստանի հայերի միության փոխնախագահ Մոսկվայի բաժանմունքի ղեկավար Գեղամ Խալաթյանը։ Ասեմ, որ այս հարցը ուզում է նաև Ռուսաստանի հայությանը, բայց այստեղ մի քիչ ավելի զուսպ են հետևում այդ քննարկումներին, քանի որ մի քիչ ավելի հեռու են և շփումները Թուրքիայի հետ Ռուսաստանի ավելի ինտենսիվ են և փոքրինչ այլ կերպ են ճանաչում Թուրքիան Մոսկվայի հայերը։ Եվ Գեղամ Լևոնովիչ, սկսենք երևի ձեզնից, թե ձեր անձնական շփումների ժամանակ Մոսկվայի հայերը ինչ կարծիք են արտահայտում և ձեր անձնական կողմնորոշումը որն է։ Ես կարող եմ ասեմ, որ առանձնապես մեծ քննարկում այդ հարցը Մոսկվայում տեղի չի ունեցել, քանի որ ճիշտ ասած հասկանալի չի, ինչի են այդ փաստին այդքան մեծ նշանակություն տալիս։ Ես խոսեմ փաստերի մասին։ Մոտ 100 տարի առաջ հայ առաքելական եկեղեցու սեփականությունը թուրքերը զավթեցին, դա լավ չի։ Անցավ մոտ 100 տարի, վերանոլոգեցին, դա լավ է։ Չեն վերադարձնում հայությանը, դա լավ չի։ Խնդրանքին առաջ գնացին և թույլ են տալիս մի անգամ տարեկան պատարակ կատարել, դա լավ է։ Բայց այդ փաստը այնքան փոքր նշանակություն ունի մեր աչքերում, որ մենք չենք կարողանում հասկանալ, ինչի բոլոր ամբողջ հայությունը խառնվել է այդ հարցի շուրջ և տենց մեծ նշանակություն է տալի գնալ, չգնալ և այլն և այլն։ Իհարկե, տեղական հայությունը հավանաբար պետք է ընդեղ գնալ, լինի պատրիարքը տեղական և այլն և այլն, պատարակը պետք է ծառայեն, դա հասկանալի է լրիվ, բայց ինչի աշխարհով մեկ պետք է այդ, որ մի բանը մի օր թույլ են տվել, որ մտնեն հայերը, հայկական եկեղեցի, այդ փաստը ինչքան տոն ենք սարքում, որ աշխարհով մեկ հավաքվենք, գնանք, ինձ համար լրիվ հասկանալի չի։ Ու ես կարող եմ ասեմ, բոլոր այն հայերի հետ, որի հետ ես շփվել եմ, նույնպես ոչ մեկը տենց նշանակություն չի տալիս այդ հարցին։ Այդքան։ Գուցե այստեղ այն փաստն է, որ արդարության վերականգնման ինչ-որ փոքրիկ հույս է, որ 100 տարի մոռացության տրված եկեղեցում վերջապես հայ առաքելական եկեղեցու օրենքներով, կանոններով պատարակ պետք է մատուցի։ Չէ, այդ փաստը ոչ մի հույս չի տալիս, քանի որ այդպիսի եկեղեցիներ հազարը որ կան, եթե իրանք վերանորոգեին և վերադարձնեին հայ եկեղեցուն, կասեի, հա, իսկապես, ժողովուրդ ջան, հավաքվենք, խոսենք, որ ինչ-որ մի բան փոխվել է, բայց այդ խաղերը, որ իրանք խաղում են, ես դու այդ իրանց գործն է, իրանք ինչ են անում, ես չեմ կարողանում հասկանալ, ինչի մենք հայություն ենք, մեր ինչ-որ թեթևացնում ենք մեր վարկը, սահմանների մասին այդքան խոսվեց, քննարկվեց և այլն և այլն, այնիչ պարզվեց, որ թուրքերը սկի միտք էլ չունեն այդ գործին ընթացք տալ, նույն էլ ստեղ, մենք այնքան խոսում ենք այն բանին, եթե իրանք իրանց մեր մուզեի են կառուցել և բան են արել, դա իրանց գործն է ներքին, մի գուցե իրանք ուզում են աշխարհին այդ բանով ինչ-որ մի բան խապել, բայց եթե իրանք ազնիվ լինեին, իրանք այդ եկեղեցին կվերադարձնեին հայությանը, և եթե այդ եկեղեցին և բազմաթիվ ուրիշ եկեղեցիները իսկապես վերադարձում էր, մենք այն ժամանակ հիմք կունենայինք, ինչ-որ ասեինք, որ քաղաքականությունը, թուրք ժողովրդի և թուրք կառավարության հանդեպ հայությանը փոխվել է, բայց հիմա ոչ մի տենց հիմք չկա։ Ոչ մի ինչ։ Հենրի, իսկ երիտասարդությունը ինչ է մտածում, կա լավատեսություն և ինչ են մտածում Թուրքիայի այդ քայլին մասին։ Նախ և առաջ ասեմ, որ կարծում եմ, որ Սուրբ Հայ առաքելական եկեղեցու որոշումը չմասնակցել այդ պատարակում միայն ճիշտ և միայն ընդունելի
տարբերակներ այն իրավիճակում, երբ Թուրքիան իր ուժերի մեջ բոլոր գտնվող միջոցները օգտագործում էր, որպեսզի այդ պատարակը դարձնի մի ցուցահանդես։ Այդ պատարակը միայն հոգևորական եւ միայն կրոնական հարցեր ճիշտ միջ թուրք քաղաքական գործիչների հայտարարությունների տեղի ունենալն էր։ Մասնավորապես Թուրքիայի վարչապետ Ռեջիփ Թայիփ Էրդողանի վերջին ելույթը ոչ մի կասկածանք չի թողնում, որ Թուրքիան միայն նպատակը, որը իր առջև դնում է, դա ամբողջ աշխարհին ցույց տալն է, իբր թե Թուրքիայի վերաբերմունքը դեպի փոքրամասնությունները փոխվել է։ Իմ կարծիքն է, որ Իլհամ Ալիևի հետ տեղի ունեցած զրույցում Թուրքիայում, երբ Ռեջիփ Թայիփ Էրդողանը ասաց, թե այս իրավիճակը, այս գործընթացը ցույց է տալիս, թե մենք ինչպես ենք վերաբերվում բոլոր փոքրամասնություններին, հոսում եմ մեր օգտից, որտեվ այն երկիրը, որը հայտարարում է իրան ժողովրդավարական երկիր, թողնում է քրիստոնեական սրբավայրում միայն մեկ օր տարվա ընթացքում անցկացնել պատարակ։ Ձեր համալսարանում ԳԻՄՕ-ում շատ հայեր կան, որ սովորում են, նրանցից որևէ մեկը տոմս գնել է, ուղղակի զուտ հետաքրքրությունից ելնելով գնալ տեսնելու։ Ոչ, ես կարող եմ դա մի քիչ հնչել ռոմանտիկ ձևով հնչել, բայց բոլոր մեր համալսարանում եւ ոչ միայն մեր համալսարանում կարծում եմ, որ բոլոր Մոսկվայում բնակվող հայ երիտասարդների կարծիքը կհայտնեմ, որ մենք կգնանք աղթամար այն ժամանակ, երբ որ աղթամարը կլինի հայ պետության մի մաս, եւ կգնանք այնտեղ այն օրը, երբ այնտեղ ոչ թե կլինի Քեմալ Աթաթուրքի նկարները, եւ ոչ այն օրը, երբ այնտեղ կլինի Թուրքիայի դրոշը, իսկ երբ այնտեղ կլինի հայկական խաչը, երբ մենք կգնանք այնտեղ ոչ թե որ մասնակցենք մի ցուցահանդեսում, որի միակ նպատակն է Թուրքիան ամբողջ աշխարհին ներկայացնել որպես ժողովրդավարական մի նոր պետություն, որը ոչ մի կապ չունի իրականության հետ։ Իսկ երբ որ դա կլինի հենց այն պատճառով, որ մենք գնում ենք մասնակցենք պատարակում։ Շնորհակալություն։ Այո, մենք արդեն կարող ենք նաև ասել, որ այսօրվա մեր զրուցակիցները շատ բազմաբնույթ են մեկնաբանում եւ դա շատ լավ է, որ կան տարաբնույթ կարծիքներ, բայց փորձենք ուղղությունը նաև հասկանալ։ Եվ վերադառնալով ձեր մտքին, պարոն Մինասյան, որ այնուամենայնիվ դուք այս մեր այսօրվա զրուցակիցների մեջ ամենալիբերալ մտածողն եք եւ գտնում եք, որ հարկ չկա այդ քաղաքական խաղերին, թուրքական քարոշչական վայրի վերումներին ուշադրություն դարձնել, այնուամենայնիվ առաջնորդվել դրանով, բայց միգուցե արժի ուշադրություն դարձնել հաշվի առնելով այն դարի փորձը, որը կա մեր կենսագրությունում, այ թուրքական բաներում, շփումներում։ Եթե մենք այդպես նայենք, եւ ես լսեցի Մոսկվայի այդ երիտասարդին, ուրեմն ես նայում եմ, ուրեմն նրանք կարող են գնալ Թուրքիա, Ստամբուլում մանգալ, հանգստավայրերում հանգստանալ եւ այլն, եւ ասեն, որ չեն գնացել Թուրքիա, բայց ուրեմն աղթամարում, մենակ նրա համար, որ այնտեղ խաչը չի դրած եւ մենք մի տեսակ մեջկով ենք շուր գալիս, ու ասում են, քանի թուրքերը մեր պայմանները չեն արել, այդ եկեղեցին մերը չի։ Բայց թուրքական իշխանության, թուրքական իշխանության բարձր մակարդակով պայմանավորվածություն կա, որը ճիշտ է։ Ոչ թե եթե չի տեղադրում, ունեմ չմտածել, ինչու են անում այսպես։ Չէ, շատ հնարավոր է։ Հիմա այդ շոու բարը ընդունված է, շատ հնարավոր է, որ քաղաքականություն է։ Այստեղ շատ սերտաճած է քաղաքականությունը, իհարկե։ Բայց